Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի եւ Հայկական բարեգործական ընդհանուր միության Արաբկիրի հայորդյաց տան քանոնի դասարանը մասնակցել է Կոնստանտին Սարաջյանի անվան երաժշտական դպրոցում անցկացված Art Music արվեստի 16-րդ միջազգային մրցույթ փառատոնին։ Դասարանը երկու հաղթանակ է գրանցել, ներկայացնելով անհատ կատարողի եւ սաներից ձևավորված Նազանի համույթը։ Նազանի համույթը առաջին անգամ է մասնակցել մրցույթին, արժանացել է երկրորդ կարգի մրցանակի։ Համույթը ներկայացրել է ժողովրդական երգ Հինգալա Շուշանիկ Սաղաթելյանի մշակմամբ եւ ժողովրդական Աման Թելո կատարումը Վազգանուշ Պարմինի մշակմամբ։ Իսկ դասարանի սան Նարեն Նիկոյանը արժանացել է առաջին կարգի պատվավոր մրցանակին։ Art Music արվեստի միջազգային 16-րդ մրցույթ փառատոնը անցկացվում է միջազգային մակարդակով, կան մասնակիցներ շուրջ 17 երկրներից։ Մենք մասնակցել ենք քանոն անվանակարգում, մասնակցությունը մրցույթը իրականացվում էր յուրաքանչյուր տարիքային խմբի ներսում։ Տարիքային խումբը որոշվում էր տվյալ տարեթվում ծնված երեխաների խմբով։ Մասնակիցներ կային քանոն անվանակարգում ինչպես Երևանից, այնպես էլ մարզերի տարբեր արվեստի եւ երաժշտական դպրոցներից։ Երեխաները պատրաստված էին ներկայացել մրցույթին։ Նարե Նիկոյանը իր տարիքային խմբում առաջին կարգի մրցանակի է արժանացել եւ այս, եւ նախորդ տարի։ Անցած տարի Նարեն ներկայացրել էր Ծովինար Հովհաննիսյանի «Իմպրովիզ» Սայաթ-Նովայի «Թամամ աշխարհ պտուտ եկա» երգի թեմայով ստեղծագործությունը։ Ըստ մանկավարժի դա բարդ գործ է այդ տարիքի համար, իսկ այս տարի նա գլխավոր մրցանակը ստացել է կատարելով Ծովինար Հովհաննիսյանի «Սիրո մեղեդի» եւ Միհրան Դեմիրճյանի «Կոնցերտային ֆանտազիա» գործերը։ Քանոնը իմ համար ամենակարևոր գործիքներից մեկն է, որովհետև քանոնով ես կարող եմ շատ ու շատ մրցույթների մասնակցել, մենահամերգներ ունենալ։ Երբ բեմ բարձրացա, ես երրորդն էի։ Նստեցի ու հավաքվեցի, որ պետք է արդեն նվագեմ։ Նվագեցի, ավարտեցի։ Երբ արդեն եկա, որ կարգերը ասեն, ես շատ լարված էի, բայց երբ ասեցին, շատ ուրախացա։ Դասարանի մանկավարժ Անի Նազարյանի նախաձեռնությամբ հայորդյաց տան սաները կատարումներ են ներկայացնում գրադարաններում։ Կրթական ծրագրերի ժամանակ երեխաները նվագում են, իսկ մանկավարժը պատմում է հնագույն ժողովրդական նվագարանի ծագման պատմությունը։ Յուրաքանչյուր երաժիշտ, ով կրթական պրոցեսի մեջ է կամ արդեն կայացած առավել ևս, շատ կարևոր է, որ իմանա իր գործիքի պատմությունը։ Դրա համար մենք ուսումնասիրում ենք նաև տարբեր նվագարանների ստեղծման պատմությունը, հատկապես շեշտը դնելով քանոնի վրա, ուսումնասիրում ենք տարբեր աղբյուրներ։ Արաբկիրի հայորդյաց տան քանոնի դասարանում աշխատում են համբերատար ու մանրակրկիտ ու հասնում են արդյունքների։ Հաղթանակները այդ մասին են վկայում։ Մրցութային մասնակցությունների ժամանակ, երբ որ անհատական մասնակցություն են ունենում երեխաները, բոլորը չէ, որ կարողանում են ձեռք բերել պրոֆեսիոնալ գործիք։ Այսօր լավագույն պրոֆեսիոնալ քանոնները պատրաստում է վարպետ Ապրեսը, Ապրես Վանոյանը։ Իր գործիքները հնարավորություն են տալիս լավագույնս հնչեցնել այն ստեղծագործությունները, որոնք հասել են մեզ եւ ժամանակի ընթացքում, եւ այսօր կատարվում են բազմաթիվ փոխադրություններ, մշակումներ, ինչպես նաեւ գրվում են նոր օրիգինալ ստեղծագործություններ քանոնի համար։ Մրցութային մասնակցությունների ժամանակ շատ կարեւոր է երեխաների գործիքը։ Եթե մենք դասարանում ունենանք գոնե մեկ պրոֆեսիոնալ գործիք, դասարանական, երեխաները շատ ավելի փայլուն ելույթներ կունենան մրցույթների շրջանակներում։ Աննա Թամրազյան, Վռամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։